Բարեր քո հարգելի ռուստադիտող եթերում ռեվոլյուցիան է Այսօր լրանում է Հայաստանի անկախության 23-րդ տարեդարձը, ինչի կապակցությամբ շնորավորում եմ ումես բոլորիս։ Նման տոնական օրերին մենք լսում ենք բազմաթիվ շնորարական ուղերձներ, պաթետիկ քելույթներ անկախության անառարկելի եւ անբեկանելի արժեք լինելու մասին։ Բայց տարվա մի սորերին մենք կատարում են գործողություններ, որոնք ավելի արժե զրկում են անկախությունը ու ինքնիշխանությունը, քան հիշորացնում դրանք։ Անկախ պետության հիմնարար բաղադրիչներից մեկը ճամանանդրությունն է, որը անկախության 23-րդ տարում իշխի տանությունը արդեն երկրորդ անգամ որոշում է փոփոխության ենթարկել։ Ոչ իշխանական ուժերը բացառությամբ հայ հեղափոխական աշխատակցության կտրականապես դեմ են իշխանությունների նախաձեռնած համանարական փոփոխություններին, ինչին կողմի լինելու համար մեղադրում են աշխատակցականներին։ Ահա այս եւ այլ քաղաքական եւ արտաքին քաղաքականությանը վերաբերող հարցերի մասին այսօր մեր թագավորում կզրուցեն հայ հեղափոխական աշխատակցության բյուրոյի ներկայացիչ հրանտ մարկարյանի հետ։ Հրանտ Մարկարյան ծնվել է 1958 թվականին Նորջուղայում, Սպահան, Իրան։ Հաճախել է հայկական դպրոց, Տեղի պետական համալսարանի հայագիտության բաժին, զբաղվել ուսումնությամ հասարակական կուսակցական ակտիվ գործունեությամ։ 1986-ից 87 թվականներին ապարտադրված թողել է երկիրը եւ հաստատվել Հունաստանում։ Հունաստանում աշխատել է ՀՅԴ կենտրոնական օրգան՝ Դրոշակ թերթի խմբագր atanը։ Իբրև լրատվական բաժնի պատասխանատու։ 3 տարի անց 1990 թվականին ընտանիքի հետ հաստատվել է Հայաստանում։ 1994 թվականի դեկտեմբերին քաղաքական का պատճառներով բանտարկվել է Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության մեկուսարանում։ 1998 թվականի փետրվարի 9-ին ազատի արձակվել եւ ստացել Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն։ Ընտրվել է ՀՅԴ Հայաստանի Գերագույն Խորհրդի անդամ։ 2000 թվականի փետրվարին Հայաստանում կայացած 28-րդ ընդհանուր ժողովի կողմից ընտրվել է ՀՅԴ բյուրոյի անդամ։ Այնուհետև ՀՅԴ բյուրոյի ներկայացուցիչ նույն պաշտոնին վերընտրվել է 2004 թվականի փետրվարին, 2008 թվականի մայիսին և 2011 թվականի հուլիսին ՀՅԴ 29-րդ, 30-րդ և 31-րդ ընդհանուր ժողովների կողմից։ Ամուսնացած է՝ ունի 3 երեխա։ Պարեկո պարոն Մարկարյան շնորհակալ եմ ինձ հրավերն ընդունելու համար։ Պարոն Մարկարյան, դուք եւս ինչպես եւ տարբեր ալքայական գործիչներ անկախությունը անկախության մասին խոսելիս այն անվանում ենք որպես գերագույն արժեք։ Բայց նաև ծեր կուսակիցների դա, այս տարելների ընդհանձկում, վերջին գոնե տարիների ընդհանձկում եւ տարբեր քաղաքական գործիչների portrait-ների կարգիքով վերջին տարիների առավել կամ վտանգված է Հայաստանի ինքնիշխանությունը, անկախությունը, հաշվի առնելով եվրասիական տնտեսական միության մաքսիմալացիան Հայաստանի հնարավոր անդամակցությունը կամ այս այս ընդհանձքը, որ մղվում ենք դեպի մաքսայնություն եվրասիական տնտեսական միություն։ Եվ նայev այն դրան զուգահեռ ոչ միայն ոչ իշխանական ուժեր, այլ ուժերի, այլ ընդհանրապես քաղաքական ուժերի օրակարծից կարտես արտակին քաղաքականության մասնավորապես այս եվրասիական տնտեսական միության հարցը դուրս է մղվել։ Աйքան կարևոր չէ, թե դուք կարծում եք, որ այն ու ամենայնինիվ անկան նել վտանգཅի ներկայացնում Ախ, եթե ես եմ հերթին շնորհվում անկախության դոննա, կարծեմ, այս փաստը, որին նա ընդրադառնում է, դուք վկայում եք, որ ես լույսը վտանգ չեմ տեսում։ Իհարկե, ամեն ինչի մեջ վտանգ կա։ Եթե մենք զգոնչ լինենք եւ ճիշտ պայմանակերներ չստորագրենք, ճիշտ ընթացք չտանք եվրասիական միության մեր անդամակցության հartsին, կարող է վտանգավոր դառնա։ Բայց այլապես ես կարծում եմ նախնդրելին գլիներ, որ Հայաստանը ոչ 100% ով եվրասիական միության մաս կազմեր, ոչ էլ ովրո միության մաս կազմեր։ Բայց եթե դա հնարավոր չէ, կարծում եմ, որ մենք ուիշ երկチュնեինք բայց այթուր եվրասիական միության մաս կազմած։ Ինչու չունեինք։ Որովհետև մեր որ, երկիրը դեռ պատերազմի մեջ է։ Մեր երկիրը դեռ ունի անվտանգության խնդիրներ։ Մեր երկիր ունի էներգետիկ լուրջ խնդիրներ, որոնք այլապես այլ ընտրությամբ իրաց լուծումը չի գտնի։ Ես առաջինն այս իմաստով։ Երկրորդ ցերցեության ըստ էությամ շատ մեծ տարբերություն չկա այդ երկու միությունների մեջ։ Արնովազը այն ինչ որ թղթի վրա է գրված, այն ինչ որ փաստացի գույություն ունի։ Դրա համար ես կարծում եմ, որ քաղաքական ուժերն էլ եթե այդպես են վերաբերվել, պատճառն այնն է, որ ցածել են, որ սա դրամապանական լուծում է, եւ դա անկախության զիջում չի։ Աշխարհը գնում է ինտեգրացման ուղղիով գնում է համարկումի ուղղիով եւ բազմից փորձում են միասնաբար յelvքեր գտնեն դժվարությունները հաղթարելու եւ կարծում եմ որ բնական ընթացքը նաեւ մեր երկրի Այսինքն մենք այլև ճանաչուն ենք, կանի որ այս անկախությունից ի վեր այս ամբողջ 27 տարիների ընթացքում բոլոր իշխանությունների նն՝ վարած քաղաքական տարել են նրան, որ մեր բոլոր ռազմավարական նշանակության օբյեկտները ամեն ինչ հանձնել ենք Ռուսաստանին եւ այլևս ոչինչ չունենք ամերիկա։ Ես այդպես չեմ, ես այդ դրան չի իակնարկում։ Ես անվտանգության է իակնարկում։ Վերջապես շեշտում եմ որ մենք պատերազմի մեջ ենք։ Պետք է նկատի ունենանք մենք արևելքով եւ արևմուտքով վերջին աշխում ունենք այսօր ճշնամաբար Հայաստանի հետ դրամատրված հարևաններ, որոնց մեքեն ուգագի պատերազմի մեջ ենք։ Մյուսն էլ իր կողմից շփշապակելով Հայաստանը պատերազմական գործողության մեջ է մեզ հետ։ Մենք այս պայմանների մեջ ենք եւ այս պայմանները մենզի մտածել պետք է տան, պետք է բոլորս մտահոգվեն երկրի անվտանգության հարցերը։ Լավ, պարոն Մարգարյան, իշխանությունները նույնքերpen անվտանգության խնդիրներով են բաց հտրում, այո, այս մաքսային ռեժիմը եվրասիական պետսերտիֆիկատի, այսինքն ունեն Ղարաբաղի խնդիր եւ անվտանգության խնդիրը։ Բայց գոնե վերջին մեկ տարվա ընթացքում, հա, ընդամենը ամիսներ առաջ, կարելի ասել, որ վտանգված է եղել մեր սահմանին տեղի ունեցած Հայաստան-Ադրբեջան սահմանին ինչ դեպքեր տեղի ունեցան Ղարաբաղում, ինչեր են անդադ տեղի ունենում այս ընթացքում առավել քան կարելի ասել վտանգված է եւ նաեւ հաշվի առնելով որ ռուսաստանը սպառազինությունը անընդհատ ვაճառում ռուսաստանին դա համարելով բիզնես, լավ բացատրում են ասում են, եթե ռուսաստանը չվաճари, որով է դեղից պիտի այն ուի նույնը գնի ադրբեջանը։ Այն ու ամենայնիույն այն ռուսաստանը կամ ՀԱՊԿ-ն որևէ արձագանք չա չունեցավ, հա՞։ Չկա՞։ Ես կարծում եմ որ չպետք է գույներ այնքան խտացնենք որ իրականում չի կտրուի։ Կոնկրետ անվտանգության խնդիր է, որն է կարող է արձագանքել։ Շեշտադրումներ դնեմ, որպեսզի ճիշտ հասկացվենք։ Մենք մաս ենք ասում եվրասիական միության, բայց դա չի նշանակում մենք այլևս ոչի չպետք յանենք եւ մեր հույսը պետք է դնենք եվրասիական միության վրա։ Ես երեկվա իմ խոսքի մեջ մի խոսք ունեի, մի նախադասություն ունեի, ասում եմ այսօր ամենամեծ վտանգը հենց այդ երկու հարևանների հարաբերությամբ մեննակ մնալու վիճքը։ Այսինքն կա այդ հավանականությունը որ այդու ամենայնիվ որ մենք եվրասիական միությունի մեջ ենք կարողը պարտավորվենք մեննակ մնալ։ Մեզ մեննակ թողնել։ Այսինքն այդ դիտակցությունը մենք պետք է ունենանք եւ պետք է դիտքցենք որ այո մենք պետք է սեփական ուժերի վրա վերջապես ճիշտ հաշվարկում անենք։ Եվ խոսքի մեջ ասելին այն որ մենք ունենք մենք մեզ եւ մեր միասնակառությունը։ Որի ժամս մի բան ունենք արտակին դժվարությունները հասկացա բայց մենք ապավինում ենք մեկին, որը նույնքան՝ հաճախ պետք է ապավանենք ապավանենք մեզ եւ մեր միասնականությանը բայց այդ դաշինքի ընդրուチュնը մեզի կարող է տա կարող է տա հնարավորություններ, որ այլապես այդ կարողը չեր կարող գոյություն ունենալ հասկացա՞ք չէ՞ եթե սپارակաում կա հնարավորություն որ մենք կարողանանք օգտվենք եւ մեր անվտանգության հարցերը լուծենք, մյուս პარակալում ճունենք այդ հնարավորությունը։ Որքան էլ Հայաստանի ինչ հայկական կողմը, Հայաստանի իշխանությունները չդիմեցին Հայաստանի եւ Ադրբեջանի շփման գծում տեղի ունեցած այդ կրակահարթերի այդ դեպքերի կապակցությամբ ՀԱՊԿ-ին, այդ ամենայինի við այդ կառույցը, չպետք է արձագանքեր։ Գնահատաբար պետք է արձագանքեր։ Մեր պահանջը պետք է լինի, որ պետք է արձագանք։ Ուրեմն ինչ երաշխիք հետագայում ինչ որ ստանդի դեպքում Ոչ մի լアシ չկա։ Իսկ ռամել ասում են ում էսպես։ Մենք պետք է հենվենք ինքներս վրա, բայց ունենք կա հնարավորություն, որ կարելի օգտագործել։ Մյուս პარագամ այդ հնարավորություններ չկա։ Հիմա վերադառնալով ներքաղաղական կյանքին, հա, ոչ իշխանական ուժերը այդ մինչև վերջերս քանի որ կար քարիա կա արդեն երյակ այդու դուք հիմնական շեշտը դնում էին դեռևս ամիսներ առաջ մինչև կառավարության փոփոխությունը որ տնտեսությունը լուրջ խնդիրներ ունի սոցիալ-տնտեսական վիճակը վատ է երկում պետք է կառավարություն փոխել եւ այլն եւ այլն բայց ամենaikքում երբ որ մենք այսօր գնում ենք նույն եվրասիական տնտեսական միություն ռուսաստան այսօր լավ վիճակում չէ ռուսաստանի տնտեսության վերաբերյալ լավ կանխատեսումներ չկան բայց ելույցական այդ կազմակերպությունների կողմից հայտարարությունների նույնիստ տնտեսական աճը իրենց ըստ որոշ կանխատեսումների այս տարի կազməլուի արավելագույնը 1.1% նույնիսկ այսինքն հստակ նացիոն վիճակ են կանխատեսում հաջորդ տարվա համար մենք միանում ենք մի կողմից քարյակը Ոչ իշխանական ուժեր ասում են տնտեսությունը վատ է։ Եվ գիտեք, ինչ սահմանադրական փոփոխությունները այսօր առաջնահերթի, մյուս կողմից մենք գնում ենք, միանում ենք Եվրասիական տնտեսական միությանը, որի հիմնադիր երկիրը այսօր պատվիճակում է, տնտեսության լավ կանխատեսումներ չկան եւ աջամիջոցներ են կիրառվում։ Ճիշտ է նորմալ է։ Ես կարծում եմ, որ հարցը շատ մեզ պարզunak զրուցող են գնում։ Այդ տնտեսական միության ներմիանալը Հայաստանի տալիս է մեծ հնարավորություն այս տնտեսության մեջ բեկումը ծնել ու առանց դա ճարտոֆիլ վաճառելով եթե գյուղատնտեսուն են ճաշատաներ կարող են անենք մեեր արտիքի ճաշատաներ կարող են անենք եթե մեր ժողովրդի ես ես հավատացած եմ մեր ժողովրդի մեր ժողովը ընդունակ է այս առիթը լավագույն ձևով օգտագործի մենք կարող ենք դառնալ այսպես ասած մեր ճափի հասկացող ժամ մեր ճափի համեմատության իմաստով շատ մեծ դերակատար այդ տնտեսության մեջ կապերի առումով, հնարավորությունների առումով, բան դառնալու, հնարան դառնալու մյուս երկրների համար, միջոց դառնալու մյուս մի երկրների համար մեր խղովակով անցնի շատ ու շատ խնդիրներ, մենք ունենք մեծ հնարավորություններ տնտեսության, տնտեսության մեջ հեգումը մտցնելու եւ առաջընթաց ունենալու։ Անկախ նրանից, որ Ռուսաստան այսօր ունի դժվարություններ, բայց գուցե հենց այդ դժվարությունները որոշ կարելիություններ կարող են ընդառան մեզ, որից պետք է մենք կարողանանք ճիշտ ձևով օգտագործենք։ Այլի է ասում, դեռ պայմանակիտները ինձի ծանոթ չեն ամբողջությամբ, ասում է սադանան մանրամասությունների մեջը, բայց եթե տեսնեն այդ ամբողջ ծածկጻրը եւ հետո վերջնական կարողանալ այդ որոշումը։ Իսկ մի բան եմ հարցնեմ, այսպես, չգիտեմ, զուգադիպություն է թե այն, որ հոկտեմբերի 10-ին սпасում է Հայաստանը կդառնա, թե չի դառնա, այսինքն այս ոսթորագրման օրն է նշանակած Եվրասիական տնտեսական միության անդամակցության օրն է, եւ այդ օրը ոչ իշխանական ուժերը հանրահավաք են հրավիրել Հայաստանում զուգադիպություն է թե Ես գազում եմ, որ անզգուշ որեն ընտրել որովհետև միջազգային հանրային կարծիքը դա ուղղակի կկապի այդ ստորագրության հետ։ Տե ստորագրված պայմանագիր ընդդիմությունը ծծել։ Ուղղակի էլ էս համ մեխին են խփում հำնել, ինչ է, ինչ չի։ Ուղղակի, բայց դա արդեն ված բանն է։ Եթե քաղաքական ուժերը չեն կարողանում հստակ կեցվածներ ունենալ եւ իրենց կեցվածների իրենց կեցվածների դեր դառնան ոչ վերջ փորձում են զուգադիպություններն օգտագործելով շատ ված է։ Ես կարծում եմ, որ այդպես չի, ես կարծում եմ, որ անզգուշ ընտրությունը որվա։ Որտեղ թա կարող է ամբողջությամբ այլ մեկնաբանություն ստանա, որն ամենայն դեպս մեկ չի շահել այդ մեկնաբանությունը։ Բանական շատ ուղիղ, ինչու միացակ քարի, այսպես ասեմ, հա, ոչ իշխանական ուժերին նպատակը որն են, հանուն ինչի, անդեմ ինչի, այսպիսի դպարորություններ, որ քարյակը ձևավորվեց Տիգրան Սարգսյանի կառավարությունը կառավարության հրաժարականի պահանջելու համար։ Իհարկե իշխանությունները իրենք իրենց ֆայլերով բացատրում են, որ իրենք դա հանեցին ոչ թե դե ինդիվիդուալ ճնշում, ինդիվիդուալը ասում էր՝ դա մենք ենք այդ դապտիների կրողը, մենք ենք։ Մենք ճնշեցինք իշխանությունները Ահուսարսապիից հասկացան վիճակը վածը եւ գնացին փոփոխությունների։ Հիմա եթե քարյակի նպատակը էն psychotopaoցիան կամ կարծիքիլ կա, կա, կա ու ու դա, հազ, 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 եմ, որ դա հա շատ ուղիղ ինչու հանունի ինչի եւ ընդեն ինչի որտեվ կար մեծնորթ Հայաստանում որ իշխանությունները մի քիչ այս սպահում էին շատ գորոս ոչ մի հարց նույնիս քննության նյութ չեին համար այս շփացածության այս երեւույթը մղեց բոլորին որ քորկովիկա Եմ Մինկովկովիքը կանց հստակ ծրակրով, այսինքն՝ Այսի Ոն դուք եք մասնավորապես կառավարությանը։ Այո, այո։ Մինկովկովիքը կանց հստակ պայմանավորվածությամբ, որ մենք կոնկրետ հարցերի շուրջ համագործակցություն եսա։ Ո՞ր տաշինք է, ո՞ր ճակատը, ո՞ր ինչ որ քաղաքական նորմիավորումը, այլ կոնկրետ հարցերի շուրջ համագործակցությունը ընդդիմադիր կուսակցությունների միջև։ Այս երևույթը, որը Առաջորդը ու վիքսվեց գիտակցաբար բոլորի կողմից, որոշները միշտ փորձում են դա ծուր հայլնում է ցույց տան։ Իրականជា մեծ ոչ մի ժամանակ այդ դաշին այդ այդ այսպեսաս համակորցակությունը հեռահար նպատակներ չի ետապնդել, այլ կոնկրետ ծրագիրներ փորձել է հաջողեցնել։ Եվ այդ կոնկրետ ծրագիրներից մեկը նաև Տիգրան Սահսանյանի կառավարությանը անվստահություն հայտնելներ որը մենք առանցապես արել էինք առանձ դապաշ։ Հետագաում կարգացանք նույնը փորձում էին կանել Քարյակով, որը չհասավ միջև անել եւ Տիգան Սաքսան հրաժարվեց։ Այսինքն ինչ որ իմաստով Քարյակի միավորման նպատակը դա էր, դա մղիքան դիսացավ, դա։ Հետո ձևակերպում տվեցին, ասենք 12 կետերի, որովհետեւ արդեն որ Հա, չէ, առանձին հարց ելել։ Մի ինչ որ ժամանակ եղել է բանը, ինչ են ասում, Պարտադիր թոշակային համակարգի դեպքում։ Հիմա գոհ եք, այս կառավարությունը ընդհաց կտալիս է գොරոշ չէ։ Չէ, ես չեմ ասի այտես։ Ես չեմ ասի, որ լավը։ Թե ուրախալի լսում եմ, բայց ուրիշ բան են անում։ Այո, լավ չի։ Լավ չի, բայց կարծում եմ, որ մի քիչ տարբեր մշակույտ կա։ Հարաբերությունների տարբեր մշակույտ կա։ Բայց որ լավ չի, կարծում եմ, որ տ рамասին 12 կետի գնահատականը որ մենք տանք հենց դրա մասին է խոսում 12 կետը որ մենք գնահատենք այս հանրավակի միջոցով գվկայի որ այս կառավարությունը ինչքանով լավ է ինչքանով լավ չի բանական շատ հաճախ որքան հիշում եմ հա անկախությունից հետո է էլ, քաղաքական ուժերը թե առանձին քաղաքական գործիչներ միշտ բողոքում են որ հայաստանում քաղաքական դաշտ չկա, չի կայանում, հա, սկզբունքներ չկան, արժեքներ չկան, բայց արդյոք դրանում մեğավոր չեն հենց նույն քաղաքական ուժերը, քաղաքական առանձին գործիչներ, որոնք ավիրում են, ինչ բացատրեմ, ինչ, որովհետեւ ըստեյության միավորումները նույնիսկ տեղի չեն ունենում գաղափարների վրա, օրինակ ասեմ թե կարող է սոցիալիստը լիբերալի հետ բանանի միավորվի հանդես գա, ասենք, ազգայնական ու ուլտրահանդրժողականի։ Ուզում եմ ասել, հիմա ինչ որ պատեհապարս, այսինքն ինչ որ խմբավորումներ են ստեղծում բաներ, հետո էլ ասում են քաղաքական դաշտ չկա։ Ո՞նց հնարավոր է առանց գաղափարների, ինչ որ հարցերի շուրջ, այն էլ կիսատ պրած փաստորեն, որտեղ տեսնում ենք այս օրերին հետևանքները։ Ոճոշտ է, այսպես թղթից կտրած հարաբերություն է ստեղծում, հետո երբ որ բաժանում են, ինչ որ տարաձայնություն է ստացվում, սկսում են միմյանց հայհոյել, ասել դավաճան են, ծախված են իշխանություն, հա։ Հիմա դեզ են մեղադրում։ Բայց այսինքն ռշատեին, ասենք է, որ որտե՞ղ ぼստանյանը Ռուբեն Հակոբյանին ասում ծախված է իշխանություններին, հիմա ձեր դեմ են ուղաց, որ ասեն որ այն որ ասումը դա նման է գողին, որ ասա բռնեք գողին, որպես ինքը չնկատվի։ Գողը մորում է բռնեք գողին։ Տրամասին արիք չխոսեք բայց ինչ որ դուք ասում եք իրականություն է բայց այդ իրականությունը ես մի քիչ ույս չեմ ընտեսում վերջի վերջո մեր ընտրությունների ժամանակ քաղական կուսակցությունների մեркуչը ամբողջությամբ երևում է երևում այն առումով որ ոչ մի քաղական կուսակցություն անհրաժեշտ vorakov մարդույժ չունի նույնիսկ հանզնա ժողովներում իրեն շահերը պաշտանելու իմաստը I think բոլոր քուսակցուններն էլ ժողովրդին քաղաքականորեն կազմակերպելու հարցում ցերածած են։ Սա առաջինն է։ Նույնիսկ քուսակցունները հաճախ գաղափարի, ծրագրի շուշ չի որ ձևավորվել են։ Իսկ ինչ մնումը ըհ համանատական հարցով։ Նայք ըհ 12 թվականին ի՞նչ ասեք հիմա քանի պորտֆելը ստանալու ճաշնակցությունը։ Ձեզ բեղաղանում են, ես պետք է Ձեզ հիաստապես նշեմ, ոչ։ Ոչ պորտֆել։ Եթե քշկին ի՞նչ է։ Մինչև այս պահը մենք ոչ մի խոսաշուն չենք ունեցել իշխանությունների հետ նույնիսկ սահմանադրության հartsի վերաբերյալ։ Մենք միակ կոնտակտը որ ունեցել ենք, եթե ասած, ըղել եկա Հակիկ Հարությունյանի ացածրական ծրագիրը, որ մեր ակտիվի համար ինքը կազմակերպեց, թե իրենք ինչպես են մտածում այդ հանձնաշուգովը համառադրության փոփոխ찬 հայցակարգային հիմնադրույթները ճշտելու խնդրում։ Որ խոսում էլ պրոցեսի մասին, ոչ թե ավարտված հարցի մասին։ Միակ բան նեղել, քննարկում նեղել, բայց որ մենք ուզում ենք համառադրությունը փոխվի եւ ունենք ցեփական տեսակետ Որտե ինչպես պետք է փոխվի, որը մեր կոմից ընդունելի լինի։ Դա ունեն ոչ թե ունեն երեք, ոչ թե ունենք անցած Օրվանից այլ 91 թվականից սկսյալ։ 91 թվականից սկսյալ մենք խորհդարանական հայաստանի պահանջ ունեցել։ Նույնիսկ ճամանատրական, ճամանատրության տարբերակ ենք մշակել այն ժամանակվա ընդիմադին ուժերի հետ միասին եւ ներկայացրել։ Այսինքն սա մեկորիզ մյուսը մենք մենք դյութ չենք կարել so 90 թվականից ըստացալ 91 թվականից ըստացալ մեր կազմակերպության հիմնական պահանջն եղել ոչ էլ այսօր։ Եվ այդ ասի նույնիսկ մի երկու տարբերակ են ներկայացրել, որ խորհրդարանական Հայաստան ասելով ինչ են հասկանում։ Այսօր էլ մենք ունենք սեփական հիմնավորված տեսակետ։ Եվ այդ սեփական հիմնական հիմնավորված տեսակետով պետք է գնանք բանացությունների, պետք է գնանք քննարկումների Եվ եթե կբավարարվի՞ մեր մտածումը, մենք կողմ կլնենք սաման։ Կառավարության ձևավորությունը։ Չ-չբավարարվի՞ մեր մտածումը, մենք դեմ կլնենք։ Կառավարության ձևավորումից առաջ տարբեր ուսակցությունների հետ ազգային ժողովի, այսպես ասեմ, հա, ներկայացուցիչների հետ ուժերը հանդիպեցին որոշներ, իհարկե ոչ բոլորը Սերսարքսյանի հետ եւ խորթակցում էին։ Ես հիշում եմ, որ դուք դուրս եկա դաշնախցությունը ասվել էր որ որոշ պահանջներ է դրվել, կարծեմ պահանջներից մեկը հենց ասամանադրական այս փոփոխություններն էին, հա, մյուս պահանջները որոնք էին։ Սա, իհարկե, այսպես ասենք, մեր հայտի մեր հայտի 7 կետն է որը մենք ասում ենք, եթե 3-ը կատարվի լինելը նորմալ է։ Գիտեք, այդ ձև չի լինի կարելի ասել։ Բնակարհաբար այդ 7 կետը մեզ համար վերջնակից չի։ Այդ 7 կետը մեզ համար տրամաբանված այդ ընդարունությունն է, որ երկրի մեջ կարող է փոփոխություն ծերի։ Եվ արդյունքը, ոչ թե իշ աշ դաշնակցությանը լինելու, այլ իշը ժողովրդավարությանը լինելու, իշը պետականության ինստիտուտներիལ་լինելու, իշը ժողովրդինը լինելու մենք այդ 7 պահանջը որ ներկայացրել ենք, որին ժամանակին շատերը միացան։ Մենք այդ պահանջները ներկայացնենք նախակայի նախակային այս ժամանակ եւ ի զարմանս մեծ բավական մեծ մասը ընդունվեց։ Բայց հարցը շարունակություն չունեցավ, որովհետեւ մեզ առաջարկություն կար կառավարչում մտնելու եւ մենք չենք ցանկանում բարո քարյան հիմա եթե ասենք օրինակ հաշվի առնելով որ քաղաքքն դաշտային ամենայնիվ ապականված է այդ գաղապարների պայքարը չկա գաղապարների հիմա վրա չեն ստեղծվում այդ քաղաքական ուժերը հիմա օրինակ երբ որ ճարտարապետական փոփոխությունների մասին քննարկումներ են լինում հայտնել ոչ իշխանական այդ ուժերի կարծիքը որ այս պիսով այսքանին գնալով սերս Սարկիսյան իշխանությունները եւս մեկ անգամ ցում են վերարտադրվել արտեն ազգային ժողովում մեծամասնություն ունելու եւ ազգային ժողովի նախագահայի ողմից սպասայցնելու ձևով դուք ասում եք որ սա վերարտադրման խնդիր չի լույսում հիմա այս քաղաքական համակարգը հաշվի առնելով օրինակ եթե լինի 100%-անոց համամասնական կամ խորթարանական մոդելին անցնենք ինչքանով է հարցը լուծվելու կամ բազատել։ Ես նա չեմ։ Կամ օրինակ ասում են Ամերիկայում որ յետնախագահական մոդելն է կառավարմանը։ Մի քանի բան ասեմ, որ կամ ցուց ներողություն։ Եթե ասում են олиգարխներ, միլիոնատերեր, չգիտեմ, չմտնեն, հա, այդ մեծահարուստները չմտնեն։ Նույն օրինակ, եթե հիշում եմ, դաշնակցությունն էլ, չէ՞։ Մի քանի մեծահարուստների, ասենք Արամայես Գրիգորյան եւ այլը, տեղ տվեցին նույնիսկ առաջի տասնյակում տեղ տվեցինք, բայց հին դաշնակցականներին գաղապարակի տարիների գաղապարակի ընկերները դուրս մնացին։ Այսինքն ի՞նչ կանով, ի՞նչ տարբերություն։ Ես դուք թույլ տաք, ինքան <coughs> հարց ու եք, ալի <դաղի> մի հարցում ունի, <coughs> որ մարդ հետո պետք է հիշի, որ բոլորին պատասխանի։ Առաջինը։ Ա արդեն մռացա որտեղից ես պետք է սկսեի։ Սամանդրիչան ֆուտբոլչուի նշանակումը համ իշխանության վերարտադրություն թե ոչ։ Ես հետաքիր վիճակի մեջ եմ։ Այս իշխանությունները Ինչ որ առումով 14 տարի է, ինչ որ առումով 24 տարի է վերարտադրվում։ Որ սահմանադրությամբ։ Այսօրվա սահմանադրությամբ, չէ՞։ Ահա, ասեմ իշխանությունների սահմանադրականությունն է կարկենալը։ Այսօրվա սահմանադրությամբ իշխանությունները երկու անգամ վերարտադրվել են։ Ես ես խոսում եմ 10 տարվա մասի։ Երկու անգամ այս սահմանադրությամբ են վերարտադրվել։ Մեկ։ Հաջորդ համանդրությունը կարող է ապաովի իշխանությունների վերարտադրությունը, այո, բայց կարող է նաև ճապահովի։ Ահա։ Չեղած զուգա ջրում, ինչի մասին ենք մենք վիճում իրար հետ։ Մենք, եթե մենք դրական մարտիկ ենք եւ այլ նպատակ չենք հետապնդում, ի՞նչ استեղ է արצא։ Տրամաբանությունը ի՞նչ է։ Մենք գնանք մեր առաջարկություններով, ասենք որ մենք 4 սմ-ի քաղաքական ուժերից այս պահանջն է ներկայացնում։ Ընդունես հետ դենք, այսինքն փոփոխությունների հետ ենք։ Չես ընդունի են փոփոխությունների դեմ ենք։ Մենք ես չեն կարል, ինչու չեն կարል։ Ասեմ ինչու։ Որը չեն ուղղակի չեն խոստովանում իրանք, եւ ստեղը որ իրանք ազդիվ չեն։ Իրանք տեսել են, որ իշխանության մակարդակով կմիա բաց։ Միա բաց է ստեղծվել։ Իրանց թվում է, որ բաց է ստեղծվել հաջորդ նախագահական ընտրություններ տեսնում են պոտենցիալ թեկնածու ընտրվող թեկնածու գոյություն ունի հավանական է համարում որ իրենց թեկնածուն այս ամայության մեջ ունենա հնարավորություն ընտրվելու Որեմ Մոռացան 1912 թվականի հասարակները, Մոռացան այս քան տարիների ժամանակ որ, եի, որ խոսեն, խոսեն խոս, խոս, խոսում են համակարգային փոփոխությունների մասին, Մոռացան է ամեն ինչը, Մոռացան որ վերջապես ազգային ժողովի ընտրություն և, և, 17 թվականին է տեղի ունենալու, նախագահական ընտրություն 18 թվականին է տեղի ունենալու։ Մոռանում են սա ամեն ինչը։ Եվ փորձում են ծուր հայլու մեջ ցույց տաներ խնդիրը ժողովրդին ասելով չեն կը գնում ասեն ժողովուրդ մենք Սերս Սարկիսյանին ուզում ենք փոխարինենք մեր Սերս Սարկիսյանով բայց երկրի մեջ ոչ մի փոփոխություն չպետք է լինի ինձից հարցրեք ասել ենք ասել ես բարոյական չեմ համառում ես բարոյական չեմ համառում իրանցտեղ հայտարարություն անելու բայց դուք էլ գիտեք ես էլ գիտեմ բոլորն էլ գիտեն Իրանք ուզում են գործող նախագահ Սերսարքյանին փոխարինել իրենց Սերսարքյանով առանց երկրի մեջ փոփոխություն ու մտնելու դรามան է ստამართ դի փոփոխությունների դեմ որտեղ իրանք չեն ուզում այդ դիրքը որ ինչու որովհետև իրանք մտածում են ազգային ժողովի ընտրությունների շանս ունեն հաջողելու իշխանությունը գվերարտա դրվի ազգային ժողովի ընտրություններին իրենք այդպես են մտածում բայց մտածում են հոգչի

մենք հայրենասեր ենք, մենք քաղաքապարական մարդիկ ենք, թե ուղղակի առից են փորձում օգտվել։ Մենք էլ փորձում ենք առիթ օգտվել, եթե կարողանանք երկրի մեջ հիմնական փոփոխություններ մտցնել, որ իսկապես ժողովրդավարական դառնա։ Մյուս հարցը ասեմ։ Ազգային ժողովի մեջ, եթե մենք միայն համամասնականն ենք նկատի ունենում, 90 համամասնական կա, 41 մեծամասնական։ 90 համամասնականի մեջ հանրապետական օկրատիվը։ Մեծամասնություն չի։ Ուրեմն եթե մենք կարողանու ենք հասնել 100%-անոց համամասնական ընդտրակարտի կահանում ենք ընդտրական օրենսգիրքը փոխել հասկացա ես նկատի ունեմ որ էլի օլիգարխներին այդ փողատերերին վերելու են լծնեն հա որովհետեւ ֆինանսի հարց են լուծում ստացվում է ֆնտի չունեմ ես ֆնտի չունեմ ֆնտին են ունեն որ իշխանություն չվերարտադրվի չէ ինքն ֆնտին է տա Խնդրիս հետ չի որ ես որևէ միքի համար արհեստականորեն արգելք ստացեմ որ ազգային ժողով։ Դա ոչ մի երկու նույնը չկա։ Արհեստականորեն արհեստականորեն ոչ ոք ու չես կարող օրենքով պետք է արգելես։ Օրենքունը լոսումը մարդույթը հարուստը մեղկնել։ Դա ժողովուրդը չկварти։ Իսկ խնդիրնի ինչ ունն է։ Եթե այսօրվա սահմանադրությամբ, այսօրվա դրույթությամբ որտեղ այս իշխանությունները վերարտադրվել են համամասնական ընտրակարգով ի գործող քաղական ուժը փոկրամասնության մեջը ուրեմն վաղնի ինչպես է լինելու եթե 100% համամասնական լինի դե 4-ով գնանք պահանջենք 100% համամասնական բայց մենք չենք ուզում որտեղ մտածում ենք այդ 41 մեծամասնականները երբ որնակա փոխվի մեկը մյուսից առաջ կընկնի նոր ընդդիմադիր ընդդիմ ընդդիմության տեխնատուր Սերսարքսյանի մոտ գաբորվելու համար իրանք երկու միջոց փորփոխություն չեն ուզում իրանք այս երկու միջոց ես կարծում եմ ոչ իշխանական այդ ուժերից որևէ եկր մեկը ազնիվ չի որևէ մեկը այդպես չի ուզում եթե ուզեին պարմար քարան նախագահական ընտրությունները տեխնացուք առաջադրեին կմիավորվեին տեխնացույ միասնական տեխնացուք ունենային կամ կարավար ուզում են հիմա ասում են ուզում են ваты աշխատել տնտեսության շարքին ինչի առաջացել են դա բայց ես ինչու անեմ Ինչու՞ Սերսակսյանին փոխարինեմ, մեկ ուրիշ Սերսակսյանով։ Եթե երկրի մեջ վիճակ չի փոխվի։ Ես ասում եմ, արի քիմնական հաճույք։ Հիմա ասում եք, կառավարությունը վատ է աշխատում, ցախողում է, տնտեսությունը վատ է, իշխանությունն էլ ասում է լավ վատ է եկեք պատասխանատվություն վերցրեք ու պան արեք կրեք ինձ հետ պատասխանատվությունը խոսելը հեշտ է ոչի բոլորը խոսապքում են ես ասում եմ կոալիցիա կամ հավար մենք պատրաստ ենք պատասխանատվություն տալ։ Այսինքն նախարարություն վերցնել։ Բայց ոչ թե ոչ կոալիցիա, բայց վերցնել նախարարական ֆորմա։ Ոչ սպասեք, սպասեք։ Կոալիցիան այն ժամանակ արժեք ունի, որըի համար կա իրական հիմք։ Այսինքն երբ է կոալիցիա կազմվում, այն երբ որ քաղաքական ուժը Չունի մեծամասնություն ազգային ժողովում ապարտավորումը մեկ այլ քաղաքական ուժի հետ կոալիցիա կազմի, որเปծի միասնաբար ունենան մեծամասնություն, որտեղ թե Հայաստանում երբեք չի եղել։ Միշտ իշխող քաղաքական ուժը ունեցել է մեծամասնություն, կոալիցիաններ ձևավորված մի չէ, իմա ձևավորված կոալիցիանները ինչ որ իմաստով ձևական են ըվել։ Ինչորի մասնա։ Դա ինչի գնացի ք այս ժամանակ։ Կոալիցիա։ Որովհետև նորից նորից մաթի հարց կա։ Կամ ամեն ինչ կամ ոչինչն է ճիշտ։ Թե կարելի է ինչ որ կարելի է ազդել, պետք է փոխցել ազդել։ Բանական, հիմա եթե դու իշխանությունը ասի կոալիցիա լավ, չեք ուզում մտնեք, եկեք կառավարությունում տեղեր վերցրեք, հա, զբաղեցրեք նախարարությունները, թե փորձել ի վիճակի դարձնելու համար։ Ես ասում եք, vat-ը երկրի վիճակը, տնտեսությունը vat-ը ուզում եք, լավ, ես ասում եմ, որ տնտեսական քաղաքականությունը փոխվի, ոչ թե որ այս իշխանարարի անունը փոխվի դառնա այս իշխանարակ երկրի վիճակը լավ։ Համած քարյակի, որին դուք միացել եք, այդ քարյակի նպատակը դա է, որ ֆորմուլը քել եք ասել, որ երբոր դուք մեղադրում եին իշխանությունների մեջ համագործակցելու մեջ, դավաճանության մեջ, քարյակին եւ այլն ծախված լինելու մեջ, ծախվացության դուք ասել եք մեղադրողները թողանք ցանան եւ ասեն թե որն է իրենց նպատակը իրական նպատակն ինչ է որն է դա է որ իրենց իրենք իրենք տեսել են հնարավորը նախակա այդ տրողված է մի մասը 1-ին է տեսնում նախագահը մի մասը 1-ին այնտեղ ոչ որ ոչ ֆալուն է 1 տարի առաջ Լևոն Տերեզյան ասել է մեկը Բերի Իվանիշիլու հետ է գտնվում հիմա գտել են այո այսինքն դուք հասկացաք որ այսինքն դรามա դรามա չի կարելի մաթի հետ էր <table> Կարելի ասել որ դուք ճուզեցիք բհկ-ի ձերքին այսպես ասած գորսիկտներ որովհետեւ ասում է որ لوկոմոտիվը էլ քարիաքի մենք ոչ ոք ու ձերքին չենք գիտում չենք էլ լինի մենք ոչ ոք ու ձերքին չենք գիտում չենք էլ լինի այդ դա է մորոնալ դաշնակցուն այն կուսակցությունի չի որ որո՞նք է մեկի ձերքի գորսիկը լինի այդպես բան պատճառ մեջ չի եղել այսօր էլ չի լինելու վաղնա չի լինելու այդ մորացի անկախ նրանից որ որ մարտի կներկայացնեն դաշնակցուն Հիմա Երեակը հանրահավաքի անելու ձեր կարծիքով ում հրաժարականի պահանջ կդրվի թե չէ ում հրաժարականի պահանջը կդրվի Ես կարծում եմ դրանք անել վիճակի մեջ են ընկել որտեղ տրամապանությունն ասում է 12 կետով անոց պահանջը ուղղվածը վարչապետի Վարչապետն է կորցա դրողը Ճիշտ է այս երկրի մեջ միայն վարչապետը չի նայլ նախագահանը հասկանում է բայց պետք է Վարչապետից սկսել Արնովազը, Արնովազը պետք է վարչապետից սկսել։ Իրանք չեն անի այդ գործը։ Իրանք բազմավաճայստանն է եւ հակա, այսինքն չի պահանջի քարոցան հրաժարականը հովանավորանել։ Անել վիճակինի չեն մտնել եւ իր anthrac համար փրկություն է ստանալու ճան։ Դրա համար իրանք ցիրախ կտարցնեն համանդրության փոփոխությունները։ Եվ ինչ է համանդրական փոփոխությունները ճշտվելու է հայցակարգային հիմն հիմնատրույթները հոկտեմբերի 15-ին։ Այսինքն մարդիկ չեն են ուզում կարդան, որ դա ինչ է, որի դեմ կարողան գիտակցաբար հակածրվեն։ Անհրաժեշտ է մի բանի հակածրվեն։ Կարելի ասել այն ու ամենայնիվ իշխանությունը իր խաղը այնպես տարած՝ տարավ, որ ոչ իշխանական ուժերը կամ այսպես ասեմ կեսան դիմություն կեսը չէ ոչ իշխանական ուժ այնու ամենայնիվ քարյակին այսպես ասեմ ቱպիկի արժեք կանացրես վատ իրավիճակում դեր է Գիտե՞ք ինչ է Արսեն։ Որտե՞վ պետք է նոր հաստակ ասեմ։ Ամեն ամեն ընտանիքից է սկսյալ, ոչ էլ ընկերություն, ոչ էլ ավելի լուրջ բանը ազնվությունն օնկերությունը հիմնական բանը հարատեվության համար։ Մենք առաջարկովանից պայմանավորվում ենք։ Կոնկրետ հարցերի շուրջ պայմանավորվում ենք, կոնկրետ հարցերի շուրջ համագործակցություն ենք ունենում։ Հա։ Այս պայմանը խախտված է։ Ասում ենք սամբանատրության հարցով, եկեք մենք պատրաստենք մեր առաջարկությունների փաթեթը, այդ փաթեթով ներկայանանք, ո՞վ ընդունի այդ փաթեթը։ Բոլորըս միասին դեմ լինենք։ Բայց գիտեք ինչ է, ես ենթադրում եմ, որ իրանք վախ ունեն, որ կարող է ընդունվի։ ᱟսին կարող է ընդունվի։ Իրանք վախենում են։ Վախ վախենում են լավ բանից։ Լավ բանից վախենում են։ Ես չեմ հավատում, բայց ոչ թե ես սկսpun գոնին չեմ հավատում։ Այս Երանի գտա, որ մենք այնտեսակ երկիր ունենք, որ մեր մեջ է լավ բաներ տեղի ունենալու մեծ քաղաքական ուժերն էլ կարողանային վեր բարսանային ուսակցական իրան շահերից եւ կարողանային մի բան պահանջել, որից երկիրը քշայլու ժողովուրդը։ Իրանք չեն կարողում այդ վեր բարսանան իրանց այդ գոտկա տեղից։ Այնուամենայնիվ ասել եք, որ Ձեր որոշ Ձեր ուսակցական որոշ անդամներ ազգային ժողովի պատգամավորներ, հտաշնակության անդամներ ասել են, որ са դեռ չի եթե միտինգին չենք մասնակցում հանրավաքին դա դեռ վերջը չէ հնարավոր է դեռ երյագի հետ ինչ որ բան կնա բայց ահա տեսնում ենք օրինակ ասենք նույն հակ անթամը ասենք ասում է հակ անթամներ ձեզ ասում են դավաճանիկ եւ այլն ու ասում են նույնիսկ եկեք ծառուկյանին հնարություն տան։ Եթե լավն է բրավո, եթե ոչ աղբանոց աղքանոցը միշտ էլ կա, այսինքն հիմա ձեզ էսպես ասած դետում են քաղաքական աղբանոց աղքանոց։ Այսինքն ձեր գործընկերները որոնց հետ մենք աղբի մեջ են, ո՞նց են կարող դեն։ Հարցը նրանումն է, որ մենք քարեգին իստում քննարկել ենք եւ համախոհությամբ փոխհատարց հարկանքի մտնորտի մեջ խոստովանել են բոլորը, որտեղ սამართալական արձով տեսակետները փոխվումը այս միտինգին մասնակցի։ Դա իղել է շատ հարգալից, ջենտլմանական պայմանավորվածություն։ Որի մասին են նայ վհայտարարցին անմիջապես քարեգին իստից հետո։ Ու իս դրանից հետո սկսեց մի ցեղ արձակում, որը ինձ սկսեց հիշեցնել 99 87 թվականի հայաստանի մեջ հատուկ ուժի զերակիրը, որը մարդկանց սպիտակավորելու մարդկանց վիրավորելու, մարդկանց ճնշելու, մարդկանց terrori ենթարկելու, բանտարկելու ոճներ։ Նույն ոճն է։ Երբ որ քո կողզընկերը, որի հետ 10-ը դեղ կազմակերպել է։, ո, ո, կո, է դի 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 եին, Ես գիտեիք, չէ՞։ Ես գիտեինք, բայց նայեք, կարծում եք, որ վերջապես սանդեր կեսափորցը, փորձը մարդկանց մեջ փոփոխություն առաջացնում։ Նույն ոճը առնված չպետք է օգտակարծվեր։ Ո՞նց եք ոչ ու ոչ ու դեմ չենք խոսեցել։ Մենք պայմանավորվում ենք, որ Նրանք ասում են, դաշնակցությունը մենք է պեսենք։ Նենք պայմանավորվում ենք, կարևոր բայրին թռնումը։ Դաշնակցություն կարևոր բայրին առաջի գծումը։ Հակառակ իրենց որ թռնում են։ Մենք կարևոր բայրին միշտ եղել ենք առաջի գծում։ Չեն գնացել տունը նստել ու ժողովրդին ուղարկել meydan։ Մենք ամենտեղ առաջի գծում ենք եղել։ Երբ պատերազմ եղել առաջինիցում են գեղեր, երբ ըտանք եղել առաջինիցում։ Բայց այդ մեիդան ուղար կողների ու գնացողների հետ նստեցիք նույն սեղանի շուշնաև։ Հիմա կասեք հանուն, հանուն։ Բայց այո, կոնկրետ հարցերի շուշ համագործակցում ենք ամբոլորի հետ, որտեղ մեր ազգի մեջ մենք չենք կարող դժնամիններ փնտրել։ Մենք պարտավոր ենք իրենց աշխատենք, ոչինչ երկ չկա։ Եվ վերջում։ Էս է մեր ժողովուրդը, ուրիշների չի գալու քաղաքական ուժեր, այլ մոլորակայիններ չենիշնելու։ Էս մեկ կոմից Սերժնա, մյուս կոմից Լ Ռոբերտ Քոչարյանին Ռոբերտ Քոչարյանը, իդե, մարդու բանասարը Ռոբերտ Քոչարյանը, որի քաղաքական հենարանն էիք, ինչ որ Ռեկադոն տաշնեսը։ Մենք չենք գնալու այլ մոնորակայիններ փնտրել։ Ռոբերտ Քոչարյանը, որի քաղաքական հենարանն էիք ժամանակին, հայ քաղաքական հենարան չի ինդրվել։ Իսկ հայ քաղաքական հենարան եղել է հանրապետական։ Լավ, այնուամենայնիվ դաշնակցությունը սատարում էր ընտրություններին ակտիվորեն Ադ... աջակցում էր Ռոբերտ Գոչարյանը ով այս օրերին նաև քարտիքներն կամ որ հայտ է ներկայացնել ու ներկայացնում քաղաքական աստանը վերադառնելու առաջադրվելու Սահմանադրական փոփոխությունների վերաբերյալ իր բացասական կարծիքն է ասել։ Փաստորեն դուք եւ Ռոբերտ Քոչարյանում սատարում եք այսօր բարիկադների տարբեր կողմերում եք լինում եւ եւ շատերին հարց այդ հարցը հետաքրում է, թե Ռոբերտ Քոչարյանը որոշի մտնել իսկապես քաղաքականություն եւ առաջադրելի դաշնակցությունը որտեղ է լինելու։ Մի քանի ժամ Շոտլանդիայի հանրակoven-ը ես երկու օր էլ 텔레վիզիոն պատասնանում եմ երոն յուրաքանչյուր ռեպորտաժներանում հայրը կողմը ծաման բանին անջատումին աղջիկի դեմը մարդը կողմը կինը դեմը եւ քաղաքվինի նստած հագիստ խոսում են ըհը մենք հարկում ենք ռոբերտ քոճայինին անկախ նրանից որ իր տեսակետը չի գտնվում ծաման ճանաչում թեպեթե ինքը մի քանի ամիս առաջ համագարքային փոփոխությունը խորթարանական Հայաստանը աննրաժեշտ էր համարում Եվ մենք իհարկե մի մեծ մեզ փոփոխություն է տեղի ունեցել, որտեղ երբ ինքը նախակայ էր, դեմ էր։ Բայց մարդը փոխվում է, եւ փոխվել է, եւ կողմ է։ Հիմա ելի նորից դեմը։ Բայց այդ չի կարևորը։ Մենք Ռոբերտ Քոչարյանին հարկել ենք, հարկում ենք, բայց մենք Ռոբերտ Քոչարյանի հետևորդը չենք։ Ռոբերտ Քոչարյանը մեր ղեկավարը չի։ Ռոբերտ Քոչարյանը անձը Որպես քոչանիս ուսակցունջ, որ կարողանան դրան այդ համակցակցություն ստեղծել։ Պարզ Նախ շնորհակալություն պարմար կարյան հետաքրքրությունսի համար հուսանք այսուհետ քաղաքական ուժերը կստեղծվեն կամ քաղաքական կոալիցիաները կամ դաշինքները կստեղծվեն ոչ թե ինչ որ պատ է կամ ոչ պատ է կամ այսպես ընդհանցիկ հարցերի շուրջ այլ իսկապես գաղափարների շուրջ հաջողություն հարգելի հյուրស្តակիցտող կհանդիպենք հաջորդ ճիրակի